Շինագազի ակմետ է սամինիստրոս աստոր մետիս դեպերտամենտիս արմոմետ գենեմը բոլնիսիս ռայոնիս սարիաբիլիտացիոս սագար մենեթվել ոտղիս ծենտրիս գանդի ադիչոց դա աթամդի աղսազրվիլս բավտոս արտոշորիսոտ չամողտանը ծաչուպրեմի, դա չույն գամող հատավ թանադրոմաս, չույն մարդ ուելա մոգալակիս գործեր, ուելա բավուշիս գործեր որ, դա մատու է խմարեմի թրատա մետի ինդեմիրեմա մորդս մատ սազգադոյովաստան, դա չույն ամպրեմ Հիտրում կագոլամ է զեպինը դա կագում խիարուլ է բինը այստը բավշավ իստիս։ Սալի են կախարեպուլ է բիվորդ, պետնիար է բիվորդ, չոտվես պատոնի գիյորգի գույեցույ է, թավիսի ինիցիատիվից գամութկոս ուրի ոտվի